Ինչպես կատարել վճարում Paywise համայնքային վճարումների համակարգով։ Բացեք դիտարկիչը և մուտքագրեք payways.am էլեկտրոնային կայքի հասցեն։ Կայքի վերին աջ անկյունում կարող եք սեղմել «Կատարել վճարում» կոճակը։ Այս էջում բացվող ցանկից ընտրեք ձեր համայնքը և սեղմեք «Որոնել»։ Ընտրեք ծառայության տեսակը և պետք է նույնականացվել։ Նույնականացման համար կարող եք ընտրել երեք տարբերակ՝ հեռախոսահամար, ՀՑՀ կամ իրավաբանական անձանց դեպքում հարկ վճարողի հաշվառման համարը կամ բաժանորդային կոդ, որը ձեզ տրամադրել է ձեր համայնքապետարանը։ Հաջորդ էջում կտեսնեք որոնման արդյունքը։ Կուտակված պարտավորությունը կամ գերավճարի չափը։ Ձախի հատվածում կտեսնեք ձեր հասցեն, անուն ազգանունը, ընտրված ծառայության տեսակը և տվյալ ամսվա համար կուտակված գումարի չափը։ Իսկ աջ հատվածից կարող եք ընտրել վճարման եղանակը։ Համակարգը ձեզ առաջարկում է վճարման երկու տարբերակ՝ e-Pens պետական վճարումների էլեկտրոնային համակարգը կամ Իդրամ։ Եթե ցանկանում եք վճարում իրականացրել e-Payments համակարգի միջոցով, ընտրեք այս տարբերակը և մուտքագրեք ձեր էլեկտրոնային հասցեն և վճարվող գումարի չափը։ Մարումը կարող եք իրականացնել և ամբողջությամբ, և մասնակի կամ թողնելով գերավճար։ Բացված էջում անհրաժեշտ է լրացնել ձեր քարտային տվյալները՝ քարտի համարը, քարտապանի անուն ազգանունը, ճիշտ այնպես, ինչպես լրացված է ձեր քարտի վրա՝ մեծատառերով և լատինատառ, քարտի վավերականության ժամկետը և ետնամասում գտնվող կոդը։ Առկա համակարգից կստանաք SMS հաղորդագրություն։ Մուտքագրեք հաղորդագրությունում ներառված կոդը և սեղմեք Submit։ Լրացված տվյալները հաստատվելուն պես կտեսնեք, որ վճարումը հաջողությամբ կատարվել է։ Եթե ցանկանում եք վճարում իրականացրել Իդրամ վճարային համակարգով, ապա ընտրեք այս վճարման համակարգը և մուտքագրեք վճարվող գումարի չափը։ Այս դեպքում նույնպես կարող եք կատարել պարտավորության ամբողջական մարում կամ մասնակի, կամ կատարել գերավճար։ Իդրամ համակարգը տալիս է հնարավորություն վճարում իրականացնել երկու եղանակով՝ սկանավորելով QR կոդը կամ մուտքագրելով ձեր տվյալները։ Եթե ցանկանում եք վճարում իրականացնել QR կոդի միջոցով, ապա բացեք բջջային հավելվածը և սկանավորեք QR կոդը։ Այնուհետև ընտրեք վճարման աղբյուրը և հաստատեք։ Վճարումը հաջողությամբ իրականացնելու դեպքում կայքում կտեսնեք համապատասխան հաղորդագրությունը։ Որպես այլընտրանք կարող եք մուտքագրել ձեր բջջային հեռախոսահամարը և նշեք հավելվածում մուտքագրված ձեր գաղտնաբառը։ Սեղմելով առաջ, անհրաժեշտ է ընտրել, թե որ եղանակով եք ցանկանում ստանալ հաստատման կոդը՝ էլեկտրոնային փոստի կամ SMS հաղորդագրության միջոցով։ Ընտրելով անհրաժեշտ եղանակը, անհրաժեշտ է մուտքագրել հաստատման կոդը և հաջորդ քայլով մուտքագրել բջջային հավելվածում նշված ձեր PIN կոդը։ Սեղմելով առաջ կանցնեք Իդրամի ձեր էջ, որտեղ անհրաժեշտ է ընտրել վճարման աղբյուրը՝ էլեկտրոնային դրամապանակը, առկայության դեպքում բանկային հաշիվը կամ կցված բանկային քարտը։ Այնուհետև անհրաժեշտ է սեղմել «Վճարել» կոճակը և կրկին անգամ մուտքագրել բջջային հավելվածի PIN կոդը։ Գործարքը հաջողությամբ կատարելու դեպքում կվերադառնաք մեր համակարգ։